Բարև ձեզ, ողջունում եմ դոկտոր Սեյեմի աշխատակազմին եւ հաճելի այսօր հանդիպել դոկտոր Սեյեմի ուրեմն միջոցով մեր Հայաստանի պացիենտների հետ եւ պատրաստ եմ այսօր ուրեմն պատասխանել բոլոր հուզող հարցերին պացիենտների մեր հարգարժան բայց օգտվելով առիթից ուզում եմ դոկտոր Սեյեմի հարթակը օգտագործել եւ մեկ անգամ եւս ուրեմն անդրադառնալ սիրտանոթային հիվանդությունների կանխարգելման ուրեմն հիմնական միջոցառումներին, որոնք կարող են հիմնականում կախված լինել ուրեմն ազգաբնակչության կողմից ուրեմն առողջ ապրելակերպի որդեգրման միջոցով։ Սա շատ կարեւոր է, որովհետև խուսափելը սիրտանոթային հիվանդություններից առաջին հերթին ուրեմն կախված է հենց ուրեմն առողջ ապրելակերպ վարելու միջոցով ես ուզում եմ մեկ օրինակ բերել, օրինակ Ֆինլանդիայում կատարված հետազոտությունը շուրջ 40 տարի առաջ Ֆինլանդիայի մեկ նահանգում հյուսիսային Կարելիա նահանգում, երբ միջոցառումներ են ակտիվ մի քանի տարվա ընթացքում ակտիվ միջոցառումներ են իրականացվել առողջ ապրելակերպի վերաբերյալ ազգաբնակչության շրջանում կրթական ծրագրեր մշակելիս, ծխախոտի դեմ պայքարը, բարձր խոլեստերոլի դեմ պայքարը, ուրեմն համապատասխան ուրեմն սննդակարգի որդեգրելու միջոցով 10 տարի անց սիրտանոթային հիվանդությունների հաճախականությունը նվազել էր 72%-ով։ Այս ակնհայտ ստատիստիկան խոսում է նրա մասին, որ իհարկե մենք հսկայական անելիք ունենք մեր ազգաբնակչության շրջանում եւ մեր ազգաբնակչությունը ինքը կարող է խուսափել սիրտանոթային հիվանդությունների զգալի ուրեմն մասից կամ ունենալ դա շատ ավելի ուրեմն տարեց շրջանում եւ դրանով իսկ առողջ այսպես ազգաբնակչության ունենալու սա գրավականներից գաղափարներից մեկն է իսկ որոնք են այն ռիսկի գործոնները, որոնք նպաստում են սիրտանոթային հիվանդությունների զարգացմանը եւ մոդիֆիկացված ռիսկի գործոններ են, այսինքն ռիսկի գործոններ, որոնց վրա կարելի է ազդել ուրեմն առողջ ապրելակերպի միջոցով։ Դա ուրեմն ծխախոտի դեմ պայքարն է, դա զարկերակային հիպերտենզիայի դեմ պայքարն է, ինչպես դեղորայքային բուժման հետևողական ուրեմն արդյունքի հետևանքով այնպես էլ սննդակարգի այսպես միջոցով դա սակավաշարժության դեմ պայքարն է, ավելորդ քաշի դեմ պայքարն է, որը այս վերջին տասնամյակում արդեն այնպիսի տարածվածություն է ստացել նաև երիտասարդների պատանեկան հասակում, որ բերել է ռիսկի գործոնների եւ սիրտանոթային պաթոլոգիաների հիվանդությունների ավելի ուրեմն տարածմանը շաքարային դիաբետի դեմ պայքարը եւ շաքարային դիաբետով հիվանդների մոտ գլիկեմիայի վերահսկումը սրանք հիմնական ուրեմն ռիսկի գործոններն են, որոնց վրա կարող ենք ազդել ազգաբնակչության կրթական միջոցառումների իրականացման ազգաբնակչության հետ կրթական միջոցառումներ իրականացնելու հետ մեկտեղ, ինչպես նաև բժիշկների միջոցով նույնպես։ Կարծում եմ, որ այս առիթը նույնպես պետք է մենք ուզում եմ օգտագործել եւ կոչ անել մեր ազգաբնակչությանը այս ռիսկի գործոնների դեմ պայքարը շատ ավելի լավ իրականացնել, որտեղ ծխախոտը դա ուրեմն համար մեկ ռիսկի գործոնն է սիրտանոթային հիվանդությունների ուրեմն զարգացման համար եւ
նպաստում է շատ ավելի բարձր տարածմանը, հոսպիտալիզացիաներին, մահացությանը, անոթային պատահարների բարձրացմանը, ել չեմ ասում, որ ոչ սիրտանոթային պաթոլոգիաները, նաև որոշ ուռուցքները ուրեմն պայմանավորված են անմիջականորեն ծխախոտի ուրեմն հետ օգտագործման հետ մեկտեղ։ Եվ առողջ ապրելակերպը ընդգրկում է նաև ուրեմն բարձր այսպես շարժունակ, դինամիկ ապրելակերպը, սակավաշարժության դեմ պայքարը, որը շատ կարևոր է կանխելու համար, ինչպես հիպերլիպիդեմիան, կանխելու համար, ինչպես զարկերակային հիպերտենզիան, եւ դրանով իսկ ապահովել շատ ավելի ցածր ուրեմն հնարավոր անոթային սուր պատահարներ։ Դա կարող է լինել ինչպես սրտի իշեմիկ հիվանդության սրացումները, սրտամկանի ինֆարկտների դեմ պայքարը, ուրեմն կանխարգելման միջոցառում եւ ինչպես նաեւ ինսուլտների, պերիֆերիկ ծայրամասային զարկերակների հիվանդության կտրուկ նվազում, եթե անձը ուրեմն վարում է դինամիկ, ավելի շարժուն եւ հիպոդինամիայից խուսափելով ուրեմն ապրելակերպ։ Եվ ուզում եմ անդրադառնամ այդ բազմաթիվ հարցերին, նաեւ որոնք ստացել է դոկտոր Սեյեմը տարբեր հիվանդներից, պացիենտներից, եւ կարծում եմ այդ հարցերին պատասխանելով նույնպես ուրեմն դա կարող է օգտակար լինել ոչ միայն տվյալ հիվանդին, այլ նաեւ այն մեծ ստվար ուրեմն զանգվածին, որոնք ուրեմն կապված են դոկտոր Սեյեմի հետ։ Հարցերը շատ են, փորձեմ ընթերցել եւ տալ սպառիչ պատասխաններ։ Հարգելի բժիշկ, ինձ ECG են արել եւ ասել են, որ ունեմ ձախ փորոքի գերաճ, ձախ փորոքի հետին պատի իջեցում, ու այդպիսի հասկացողություն չկա, հետին պատի իջեցում, եւ խնդրում եմ ասեք դա ինչքանով է վտանգավոր եւ ինչ անեմ։ Ու ձախ փորոքի գերաճը դա հաճախ հանդիպող սիտուացիա է, վիճակ է, որը պայմանավորված է հիմնականում միջին եւ տարեց հիվանդների մոտ զարկերակային հիպերտենզիայով, բայց արտահայտված գերաճը իհարկե որոշակի ինքը ռիսկեր է պարունակում, բարդությունների ուրեմն պատճառ կարող է հանդիսանալ եւ խորհուրդ կտամ, որպեսզի այդ գերաճը ավելի ոչ միայն ECG-ով հաստատված, այսպես լինի, այլ նաև կատարվի ուլտրաձայնային հետազոտություն, էխոսրտագրություն, որի միջոցով անմիջականորեն կարելի է որոշել գերաճը քանակական ցուցանիշներով եւ գերաճի աստիճանը եւ այն ռիսկերը, որոնք կարող են կապված լինել ուրեմն այդ գերաճի հետ։ Բարև ձեզ բժիշկ, ձախ կողմում կրծքի տակից դեպի ձախ թիակ ճառագայթող ցավ, թուլություն եւ հեվոցում եմ, 58 տարեկան եմ, կոնկոր եմ խմում եւ ճնշումս նորմալ է, սրտի զարկերի հաճախականությունը 85, ինչպես է կարծում, մկանային սպազմ է, թե սրտի հետ կապված խնդիր, ինչ խորհուրդ կտաք անել։ Սա այն հարցն է, որի վրա կարելի է անդրադառնալ եւ այսպես օգտագործել այս հարցը, որպեսզի որոշակիորեն կրթել ուրեմն մեր ազգաբնակչությանը։ Տեսեք, ցավերը, որոնք ունեն այսպես կետային տեղակայում կրծքավանդակում եւ երկարատև են, այդպիսի ցավերը հիմնականում սովորաբար դրանք սիրտանոթային ցավեր չեն եւ սրտի իշեմիկ հիվանդությանը բնորոշ ցավեր չեն։ Ավելի անհանգստացնող են այն ցավերը, որոնք ավելի կարճատև են, սեղմող, ճնշող ծանրության այսպես զգացումը, դիսկոմֆորտը, ոչ կետային, տևում են մի քանի վայրկյանից մինչև 5-10 րոպե, այդպիսի ցավերը իհարկե պետք է անհանգստացնեն հիվանդներին եւ այդպիսի ցավերի արկայության դեպքում, եթե դրանք առաջին անգամ են, հիվանդը պետք է դիմի բժշկին, շտապօգնությանը կամ
ուրեմն եթե դա կրկնվող է եւ հիվանդը ունի արդեն իսկ ինքը զգողության տակ է, դիմի իր պոլիկլինիկայի կամ հիվանդանոցի սրտաբանին, թերապևտին կամ ընտանեկան բժիշկին։ Ուրեմն կետային երկարատև ցավերը, տևական ցավերը քիչ չպետք է անհանգստացնեն եւ դա հնարավոր է որ ոսկրամկանային համակարգի հետ կապված լինեն կամ տագնապի հետ կապված լինեն, իսկ սեղմող, ճնշող, այրող կարճատև ցավերը, որոնք տևում են մինչև 5-10 րոպե, ծանրության զգացումը, հիվանդը, որը այդպիսի ցավերը երբ կապված են ֆիզիկական ծանրաբեռնվածության, ստրեսի հետ կամ բարձր զարկերակային ճնշման հետ, այդպիսի ցավերը իհարկե ահազանգող են եւ այս կամ այն դեղամիջոցը արդեն ընդունելիս անպայման պետք է խորհրդակցել ուրեմն բժշկի հետ։ Մասնավորապես կոնկորդ դեղը առանց բժշկի հետ կոնսուլտացիայի ուրեմն պետք չէ օգտագործել։ Հաջորդ հարցը, հարգելի բժիշկ, ինձ մոտ հայտնաբերվել է աորտալ հետ հոսք 2-րդ, 3-րդ աստիճան, բայց սիրտս նորմալ է, լայնացած է, հաճախասրտություն ունեմ, ինչ խորհուրդ կտաք, որ անեմ, բարձր ճնշում չունեմ, գեր չեմ։ Աորտալ երկրորդ, երրորդ հետհոսքի պարագայում այդպիսի հիվանդները պետք է գտնվեն արդեն սրտաբանի կամ սրտային վիրաբուժական կենտրոնի զգողության տակ, որտեղ աորտալ երրորդ հետհոսքը բերում է, ինչպես այստեղ նաև նշել է հիվանդը, սրտի կարող է բերել սրտի լայնացմանը, սրտի ֆունկցիայի նվազմանը եւ այդ սիտուացիաները պետք է գնահատվեն սրտային վիրաբուժի, սրտաբանի կողմից եւ քննարկվի վիրաբուժական արդեն մոտեցումը։ Իհարկե դա կապված է նաեւ ուղեկցվող հիվանդություններից, հիվանդի տարիքից, բայց իհարկե երրորդ աստիճանի հետհոսքը դա ցուցում է վիրահատման։ Հիմնականում այդպիսի փականները արդեն իսկ չեն ծառայում ուրեմն իրենց նպատակին եւ անհրաժեշտ է պրոթեզավորում այդ փականի։ Բժիշկ, ես 27 տարեկան եմ, մորաքույրս եւ քեռիս ունեցել են VPV եւ աբլյացիա են արել, այսինքն գենիս մեջ ունեմ այդ խնդիրը, սրտիս հետ կապված խնդիրներ ես ունեմ, առիթմիա ցավեր, հետազոտություններն անցել են, բայց VPV ախտորոշում չկա, բայց միևնույն է մեջս կասկած կա, հնարավոր է որ թաքնված եւ ինչ որ մի օր պարզվի որ ես էլ դա ունեմ։ VPV համախտանիշը իրոք ազգաբնակչության 1%-ի մոտ է նկատվում եւ երբեմն այն ամբողջ կյանքի ընթացքում կարող է որևիցե կերպ չդրսևորվել, պրովոկացիոն որոշ ուրեմն տեստեր կան, որով կարելի է սադրել թաքնված, այսպես կոչված թաքնված VPV ուրեմն համախտանիշը, դրա համար պետք է դիմեք սրտաբանի եւ հետևեք սրտաբանական ուրեմն պրոֆիլի որոշ հետազոտությունների, Holter monitoring, սադրող տեստերից մեկը կարող է լինել ֆիզիկական ծանրաբեռնվածության տեստը, դեղորայքային տեստեր կան, պետք է դիմեք ուրեմն բժշկի կամ նեղ արիթմոլոգիական կենտրոններ, որտեղ ուրեմն ավելի մանրամասը ձեզ կհետազոտեն։ Հարգելի բժիշկ տղաս բանակում է, ծառայում է, իր մոտ ախտորոշվել է, կներեք մի քիչ առանց ակնոցի եմ ընթերցում, դրա համար մի քիչ դժվար է, սինուսային առիթմիա, շատ անհանգիստ եմ, խնդրում եմ մի փոքր կներկայացնեք դա ինչ է եւ ինչ վտանգներ կարող է ունենալ 20 տարեկան տղայի մոտ։ Իրականում սինուսային առիթմիան հենց երիտասարդներին բնորոշ մինչև 20 տարեկան, 25 տարեկան կարող է լինել։ Տարբեր ուրեմն այսպես երիտասարդներին բնորոշ առիթմիաներ, այդ թվում նաեւ սինուսային առիթմիան իրենից որևիցե ինչ որ լուրջ վտանգ չի ներկայացնում։ Անհոգ եղեք ձեր տղայի համար ծառայության ընթացքում։ Բարև ձեզ բժիշկ, ես 42 տարեկան եմ, ամուսնացած չեմ եղել եւ
սեռական կյանք չեմ ունեցել։ Պատրաստվում եմ ամուսնանալ, տղամարդը 57 տարեկան է, 2006 եւ 10 թվականներին ունեցել է սրտի կաթված, 10 թվականին ստենտավորվել է, 2 ստենտ է տեղադրվել։ Հարցս եւ մտահոգությունս արդյոք տղամարդը ի վիճակի կլինի ակտիվ սեռական կյանքով ապրել եւ սեռական կյանքը վտանգ կհանդիսանա կյանքի համար։ Շնորհակալություն։ Նու ստենտի տեղադրումը կամ դա դեռ ինչ որ դա իհարկե եթե սրտի իշեմիկ հիվանդություն կա եւ ստենտավորված է հիվանդը, դա ավելի այսպես արդյունավետ եւ ստաբիլ վիճակ է հիվանդի համար, բայց կոնկրետ հարցին թե տվյալ հիվանդը կարող է սեռական ակտիվ կյանք վարել թե ոչ, դա պետք է պարզվի մի շարք հետազոտություններով, մասնավորապես ստրես տեստի միջոցով եւ եթե որոշակի ծանրաբեռվածության, այսպես աստիճանից ավելի բարձր տոլերանտություն է ցուցաբերում տրեդմիլ տեստի, վելոերգոմետրիայի ժամանակ, այդ տեստերը հասանելի են մեր կլինիկաներում, հիվանդանոցներում եւ հանգիստ կարելի է դա արդեն ուղղակի պարզաբանել այդ հարցը։ Եվ եթե 5 մետաբոլիկ միավորից 5.5 ավելի բարձր է տոլերանտությունը, ապա որևիցե ինչ-որ լուրջ խնդիր սեռական ակտիվության հետ չի կարող լինել։ Ուղղակի այդպիսի հիվանդները միշտ պետք է գտնվեն սրտաբանի հսկողության տակ, ստենտավորված հիվանդները եւ ստանան ռեգուլյար բուժում։ Ավելին պետք է ասեմ, որ ավելի ապահով սեռական կյանքը սիրտանոթային պաթոլոգիայով հիվանդների մոտ կարող է լինել, ապահովված լինել մինչև սեռական ուրեմն գործողությունը որոշակի դեղամիջոցների ընդունմամբ, որը իրենց ավելի ուրեմն կապահովի հնարավոր իշեմիայի զարգացումից։ Բարև ձեզ հարգելի բժիշկ, հիվանդի ճնշումը եւ զարկը կոնկորը լավ կարգավորում է, սակայն հազ է առաջացնում։ Կան արդյոք փոխարինող դեղամիջոցներ, որը չունենա այդ կողմնակի ազդեցությունը, կարգավորի սրտի զարկը եւ ճնշումը եւ շատ բարձ է։ Կան իհարկե փոխարինող կոնկորին, բայց պետք է վստահ լինեք, որ իրականում իրոք կոնկորից է այդ հազը, այլ ոչ թե այլ դեղամիջոցից։ Եթե դիմեք ձեր բժշկի, իհարկե այլ փոխարինող դեղամիջոցներ հակահիպերտենզիվ կարող է նշանակվել։ Հարգելի բժիշկ, 58 տարեկան է, գանգատվում է ծոծրակի շրջանում գլխացավերից, ճնշումը բարձր է եղել, սակայն հետո կարգավորվել է, սակայն գլխացավերը, ուրեմն ծոծրակի շրջանի ցավերը անփոփոխ են եւ ինչ խորհուրդ կտաք, հիմնականում սա հարցի իմաստը։ Պետք է ասել, որ եթե հիվանդի մոտ հիպերտենզիան եւ հիպերտոնիկ կրիզ է զարգացել հիպերտենզիայի դեպքում, կրիզի անցումից հետո որոշ ժամանակ անց կարող են այդ ցավերը պահպանվել եւ պետք է պարզել այդ գլխացավերը մասնավորապես ծոծրակի հատվածում կարող են ունենալ որոշակի այլ պատճառներ, պես որ այդ դեպքում նույնպես պետք է դիմեք ձեր սրտաբանին եւ երբեմն նաեւ նյարդաբանի խորհրդատվության կարիք կա, որպեսզի պարզվի հնարավոր այլ պատճառները ցավի առաջացման։ Հաջորդ հարցը, իմ սրտի աշխատանքը 1 րոպեի ընթացքում խփում է 45 զարկ եւ ես սրտի հետ կապված գանգատներ չունեմ, սրտի մի քանի ստուգումներ ոչինչ չեն պարզել, կցանկանայի լսել ձեր կարծիքը, ինչպես նաեւ անհանգստանալու կարիք կա թե ոչ, դա նորմալ է թե ոչ։ Նախապես շնորհակալ եմ։ Չեմ կարծում, որ ֆիքսված 45 զարկ է, գիշերային ժամերին եւ
սրտի զարկերի եւ առավոտյան սրտի զարկերի հաճախականության նվազում է նկատվում, դա ֆիզիոլոգիական process է, խորհուրդ կտամ ցերեկային ժամերին նույնպես որոշել սրտի զարկերի հաճախականությունը, ինչպես հիվանդի կողմից դա կարող է տնային պայմաններում որոշվել, այնպես էլ եթե հաճախականության բարձրացում չի լինում, ապա այդ դեպքում կա հոլտեր հետազոտություն, որ ավելի երկարատև կարող է գրանցվել ինչպես զարկերը, այնպես էլ հնարավոր ռիթմի խանգարումները, սրտի աշխատանքը ավելի մանրամաս ուսումնասիրվել, էլեկտրական ակտիվությունը եւ դրանից ելնելով արդեն որոշում կարող է կայացվել, թե հնարավոր ինչ պաթոլոգիա կա, հիվանդություն կա, թե չկա։ Ակտիվ կենսակերպով ապրող մարդ եմ, շաբաթական 3-4 անգամ մարզասրահ եմ այցելում, լողավազան, վերջին շրջանում հաճախակ են դարձել սրտխփոցներս, երբեմն նաև ծակոցներ կրծքավանդակի շրջանում, ինչպես նաև շուտ եմ հոգնում։ Նախկինում 10 կիլոմետր քայլելը խնդիր չէր, իսկ ներկայումս 2-3 կիլոմետր քայլելուց հետո հոգնում եմ ոտքից, մի քանի օր շարունակ ցավում են, 30 տարեկան եմ։ Խնդրում եմ ուղղորդեքուր գնամ եւ ինչ հետազոտություններ պետք է անցնեմ։ Շնորհակալություն։ Նորից չեմ ուզում անդրադառնամ ցավերի բնույթը, ծակոցներ, կետային ծակոցներ ասեցի եւ դրանք եթե դրանք կետային են, ոչ սիրտանոթային են, բայց հոգնածությունը պահանջում է մի փոքր ավելի մանրամասը արյան ընդհանուր անալիզի անցկացնելու, բիոքիմիական արյան հետազոտություններ անցկացնելու, հնարավոր քրոնիկ հիվանդություններ, ինֆեկցիաների առկայությունը, ինչպես նաև էլեկտրասրտագրությունը եւ սրտաբանի խորհրդատվությունը նույնպես ցանկալի կարող է լինել այս դեպքում։ Նույնպես նույն հարցը հնարավոր է որ սինուսային արիթմիա ունեցող երեխան զբաղվի մարմնամարզությամբ, այո, եթե դա այստեղ միայն սինուսային արիթմիա է, մեկ այլ որևիցե ինչ որ ռիթմի խանգարում չկա, ավելի լուրջ կառուցվածքային նորմալ սիրտ է, ապա հանգիստ կարող է զբաղվել մարմնամարզությամբ։ Գիշերները հաջորդ հարցը, գիշերները քնելուց մոտ 1 ժամ հետո արթնանում եմ ուժեղ սրտխփոց, սկսում եմ խեղդվել, ունեմ միտրալ փականի պրոլապս առաջին աստիճան, կասեք ինչից կարող է լինել։ Միտրալ փականի պրոլապս առաջին աստիճան դա հաճախակի հանդիպող վիճակ է, կարող է իրականում առաջացնել սրտխփոցներ, տհաճ զգացմունքներ, խեղդոցի զգացմունքներ, խորհուրդ կտամ հոլտեր հետազոտություն, գիշերային ժամերին ֆիքսելու համար 24 ժամյա հոլտեր հետազոտություն, ECG դա գրանցվում եւ հետո վերցանվում եւ ECG-ն կֆիքսի արդյոք այդ խեղդոցները, տհաճ զգացմունքները, սրտխփոցները պայմանավորված են օբյեկտիվ որևիցե ինչ-որ պաթոլոգիայով։ Այստեղ հարց կա բիդոպ դեղի վերաբերյալ, նշանակվել եւ սա զարկերակային բարձր հաճախականության պատճառով պրեպարատ է, որը կարող է եւ անժամկետ օգտագործվել բիդոպը երկարատև, դա կախված է ինչ կլինիկական վիճակ է եւ բժիշկը կարող է որոշել տևողությունը դեղամիջոցի ընդունման։ Ամենայն դեպս անվտանգ է նաեւ երկարատև, եթե հիմնավորված է եւ դեղաչափերը ճիշտ ընտրված, բիդոպը կարելի է շատ երկարատև եւ անժամկետ օգտագործել։ Ինչտեղ է պատաս արես պրեստ։ Հարգելի բժիշկ, խնդրում եմ պատասխանել պրեստարիում դեղը զոբով հիվանդներին կարելի է թե եւ եթե այո, առողջական խնդիրներ չունի։ Հանգիստ կարող եք օգտագործել ճնշման համար, զարկերակային ճնշումը վերահսկելու համար պրեստարիում դեղամիջոցը, որովհետեւ փոխազդեցություն չկա, եթե վահանաձև գեղձի հիվանդության դեպքում, այնպես։
ու կոնկրետ ինչ-որ դեղատոմսեր են, բայց ուցե դրանց չանդրադառնամ։ Զարկերակային հիպերտենզիայի վերաբերյալ այսպես շատ հարցեր են, որովհետև սա շատ տարածված ռիսկի գործոն է, տարածված հիվանդություն է եւ ամբողջ աշխարհի ազգաբնակչության 20%-ից ավելը տառապում է հիպերտենզիայով եւ տարեկան 9 միլիոնից մահվան պատճառը հենց զուտ միայն զարկերակային հիպերտենզիան է հանդիսանում։ Ճնշումով հիվանդ եմ, օգտագործում եմ կոնկոր, տիրեգիս, դիպրոսպանից հետո բարձր է ճնշումը, ավելի բարձրանում է։ Դիպրոսպանը կորտիկոստերոիդ դեղամիջոց է, որը նպաստում է, պրեպարատ է, որը նպաստում է զարկերակային ճնշման բարձրացմանը եւ ինքը նույնիսկ կարող է առաջացնել, ուրեմն նույնիսկ եթե նախկինում չի եղել հիպերտենզիա, կարող է առաջացնել հիպերտենզիա, խորհուրդ կտամ, որպեսզի դոզաները, դեղաչափերը փոխվի եւ ավելի բարձրացվի, ձեր բժիշկի հետ խորհրդակցեք, կոնկորը չէ, բայց տիրեգիսի դեղաչափը կարող է բարձրացվել, եթե դիպրոսպանից ճնշումը ավելի բարձրանում է, որպեսզի ճնշման թվերը վերահսկվեն, ցանկալի է, որպեսզի զարկերակային ճնշումը լինի 140-90-ից ցածր սահմաններում։ Բարև ձեզ, հարգելի բժիշկ, 25 տարեկան եմ, արդեն 1 տարի է ունեմ առիթմիա, առաջին անգամ եղավ շողացում եւ այդ մեծ էպիզոդով սահմանափակվեց եւ չի կրկնվել 5 անգամ հոլտեր հետազոտություն է արվել, 5-րդը ցույց տվեց 18000 էքստրասիստոլյա եւ 8 նախասրտային տախիկարդիա։ Խնդրում եմ ասեք, վիրահատություն է անհրաժեշտ, թե կարելի է փորձել դեղորայքային բուժում։ Սա շատ կարեւոր, այսպես տարածված խնդիր է։ Ցավալի է, որ 25 տարեկանում է սկսել շողացումը սովորաբար արիթմիա է, որը ավելի ուշ հասակում է սկսում, ամենատարածված ռիթմի խանգարումն է սիրտանոթային պաթոլոգիայով հիվանդներին, բայց մի շարք հիվանդների մոտ այն որևիցե ինչ-որ այլ կառուցվածքային սրտի հիվանդություն կարող է չլինել մի խումբ հիվանդների մոտ եւ լինել շողացում։ Շատ կարեւոր է, որ նույնպես այն ռիսկի գործոնները սիրտանոթային, որոնք նպաստում են սիրտանոթային խնդիրներ առաջացնելու, նույնպես կարող են շողացմանը նպաստել։ Ծխախոտը պետք է բացառվի, քաշը վերահսկվի, քաշը ստրեսային իրավիճակները, զարկերակային ճնշումը բարձր չլինի, սրանք շատ կարևոր նախադրյալներ են, որպիսի նախասրտերի շողացում չլինի։ Իսկ այս նախասրտային տախիկարդիան դա ոնց որ շողացման, այսպես նախաշողացման այսպես նշան է, մեկ այլ արիթմիա եւ եթե կա նախասրտային տախիկարդիա, ճանապարհը շատ բաց է դեպի շողացումը նույնպես։ Առաջին հերթին պետք է ուրեմն ռիսկի գործոնների վերահսկում, որը նշեցի, դրա հետ մեկտեղ դեղորայքային ուրեմն դեղամիջոցների օգտագործում, որոնք կկանխեն շողացման կրկնությունը, իսկ եթե այնուամենայնիվ այդ ամեն ինչից հետո շողացման էպիզոդներ լինեն, իհարկե նոր պետք է քննարկել միջամտական բուժման հնարավորությունը եւ նրա արդյունավետությունը, որը ոչ միշտ է արդյունավետ, ոչ միշտ է ավելի արդյունավետ, քան դեղամիջոցներով կանխարգելումը։ Բարև ձեզ, հարգելի բժիշկ, երբ սրտի ձախ փորոքի փականը լավ չի փակվում, որի արդյունքում սիրտը լայնացել է նորմայից ավել, այդ դեպքում ըստ պրակտիկայի հիվանդը որքան կապրի, հարցը շատ այսպես ընդհանուր է, լավ չի փակվում փականի փեղկը,
Դա պետք է գնահատվի եւ եթե ծանր աստիճանի է, իհարկե պետք է ուրեմն վիրահատության հարցը քննարկվի։ Առաջին աստիճանի դեպքում, այդպիսի անբավարարությունների դեպքում փականային իհարկե հիվանդները երկար տասնամյակներ կարող են որևիցե գանգատներ չունենալ, ուղղակի ցանկալի է որպեսզի վերահսկվեն բժիշկի մոտ ամբուլատոր։ Այստեղ մի քանի ուղղակի ցանկություն կա, хотелось бы записать на прием, повторный прием, ձեզ մոտ գրանցվել, ես օգտագործելով այս դոկտոր Սեյեմի հարթակը կարող եմ ուղղակի հաշվի առնելով ուղղակի որ իմ աշխատանքային զբաղվածությունը եւ ոչ միայն կլինիկական, այլ նաեւ դասախոսական եւ այլ ադմինիստրատիվ աշխատանք ուղղակի ցանկալի է որպեսզի նախապես գրանցվել, ես համար կթողեմ այդ համարը եւ նախապես գրանցվելուց հետո նոր կարող եք ուրեմն դիմել համասարանական թիվ 1 հիվանդանոց սրտաբանական կլինիկա։ Համարը հետեւյալն է 091 31 8105 091 31 8105 դա ուրեմն նախնական այսպես գրանցող բուժքույրի համարն է։ Ու կարծես հիմնական բոլոր հարցերին ուրեմն պատասխանեցի։ Ուզում եմ մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել դոկտոր Սեյեմին այս առիթը օգտագործելու համար, որովհետեւ այսօր իրականում ներկայիս պայմաններում այսպես դիստանցիոն խորհուրդները նույնպես կարևոր նշանակություն ունեն, որովհետեւ պացիենտներից շատերը օբյեկտիվ պատճառներով կարող են եւ չդիմել հիվանդանոց, սակայն կարիք ունեն խորհրդատվությունների, այն ինչ հնարավոր էր ուրեմն բժշկական տեսակետից որ տալ խորհրդակցություն այսպես կայքի միջոցով իմ կողմից իրականացվեց, իսկ երբ այդ խորհրդատվությունը կամ խորհուրդը ոչ կարող է ոչ լիարժեք լինել, ապա խորհուրդ տվեցի, որպեսզի դիմեք ձեր սրտաբաններին, ընտանեկան բժիշկներին, թերապևտներին, եթե գրանցված եք, ուրեմն ամրագրված եք ձեր ուրեմն սրտաբանական բաժանմունքներին կամ պոլիկլինիկաներում։ Մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում դոկտոր Սեյեմին այս առիթի համար եւ նաեւ նորից ուզում եմ շեշտել, որ առողջ ապրելակերպը մեր ազգաբնակչության համար 1 գրավականն է, համար 1 ուրեմն գործոնն է խուսափելու համար առնվազն երկար տարիներ, տասնամյակներ սիրտանոթային դեպքերից։ Իսկ այդ ռիսկի գործոնները կարծում եմ արդեն շատերին հենց հայտնի են եւ ուղղակի պետք է հետեւողական լինել խուսափելու համար, վարել առողջ ապրելակերպ, խուսափել սակավաշարժությունից, չծխել, վերահսկել ուրեմն քաշը եւ սննդակարգը նույնպես։ Սննդակարգի վերաբերյալ նույնպես շատ խորհուրդներ կա, բայց հիմնական սննդակարգի այսպես հետևելը դա հետևյալն է, որ ավելի շատ բանջարեղենով հարուստ սնունդ ընդունել, սահմանափակել ճարպերը, սահմանափակել խոլեստերինով հարուստ սնունդը, եթե կա սիրտանոթային արդեն ռիսկեր կամ հիվանդություններ, եւ վերահսկել դրանից ելնելով նաեւ խոլեստերինի կոնցենտրացիան արյան մեջ։ Շնորհակալություն։